Կաճաճկուտցիների հիմնական զբաղմունքն ու եկամտի աղբյուրն անասնապահությունն է։ Գյուղում մոտ 700 խոշոր և մանր եղջերավոր անասուն կա, որոնց օգուտը գյուղացիների խոսքով ավելի շատ գայլերն են տեսնում։ Միայն այս տարվա մեջ արդեն գայլերի հարձակման 10 դեպք է եղել։ Գելերը վրա թափած ուտում են մի կռնիցը։ Այս մեր կողմ երկու կոպ մի տեղ են կերել, երկու լավ բուհուկը, որ հատը 120-150 կիլոմիս ունի։ Գերել են, ու ինչ տեսան։ Ոչ զենք ունես, ոչ են, ոչ են, ոչ են, ինչ անել։ Ես ուտում եմ, քշերը գեղեցը դուրս չի գալի։ Հրացանա պետք է մի տեղ թույլ տան, գոնի այդ բանը վերացնեն, երեգել մի կովատ երե։ Սակայն անասուններին գայլի երեխից փրկելու բազմաթիվ հաջող փորձեր են եղել։ Երեք իրանց ոչխաներ տարել է վերևնաց, հինք հատ գելը մրդել անար մեջը, թե ոնց համիք է պրծացրել է։ Օրեր առաջ Վարդգեսի Կովի նորածին հորտն է գայլերի բաժին դարձել։ Այսօր մեկ հորտը 80 000 դրամ արժեք ունի, այդքան է կազմել գյուղացու վնասը։ 11 հատելա, մեկը ծնելա, հորտ ընկերելա, կովը խլելն բերը։ Շատերի հետ է, հենց կա երկու հատակ։ Մեծ ծուլիկներ ակերը։ Վազգեն Թամազյանն ասում է, որ անցած տարի են եղել գայլերի հարձակման դեպքեր, սակայն այս տարի դրանց հաճախականությունն ավելացել է։ Օրը ցերեկով մարդկանց աչքի առաջ գայլերը հարձակվում են անասունների վրա ու հոշոտում նրանց։ Մութն ընկնելուց հետո գյուղում տնից դուրս գալը վտանգավոր է դառնում նաև մարդկանց համար։ Բայց եթե քշերը բռնացնեն, քշերը նախադի մարդին երկու դեն։ Գյուղի ամենաբարձր տունը Վոլոդիային է պատկանում։ Նրա ընտանիքի անդամներն առավել հաճախ են իրենց տան մոտ գայլերի տեսնում։ Գայլերը գալիս են մեր դուրը։ Ջյուն ստիկապած գելն եկավ դրանը ջյուն բռնեց։ Քնատեղից զվեր եմ կացի ազատել քուրկին։ Այս հանդերելիքը գելա։ Հիմիսոր ոչ չոբանն ա կարում հանգիստ մնա, ոչ անասունի կշտին սաղ ամեքն իրանց անասունի կշտին կաղնացեն, որ դեպք չլի։ Սակայն այսօր միայն գայլերը չեն, որ անհանգստացնում ու մտահոգում են գյուղացիներին։ Թաղ կալ ենք ասում, այս ձորը լիքն ա։ Ես մեր ձորը սանեի կարը մտալ, մեր կարտանության դեսն ա։ Մտար ընդեղ նախարու ոտո, նախարու բրնեսին չես կարա պրծրել, նախարու կուտին։ 40-ից նոր ման են գալի։ Կաճաճկուտի գյուղապետ Սարգիս Թամազյանն ասաց, որ գյուղապետարանը նույնպես մտահոգված է գայլերից պաշտպանվելու խնդրով։ Գյուղապետը նշեց, որ այսօր մեկ որսորդական հրացանը 400-500 ամերիկյան դոլար արժե։ Անհրաժեշտ է նաև համապատասխան թույլտվություն որսորդ միությունից։ Խնդիրը նաև այն է, որ մեկ զենքով հարցը չի կարող լուծվել, բոլոր գյուղացիներին էլ զինել չեն կարող և չի էլ կարելի դա անել։ Արմանուշ Նիազյան, Արմենով Սեփյան, Լուրեր։